Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապախյանի գլխավորությամբ բարձրաստիճան հոգևորականների և միաբան հայրերի հանդիսավոր թափորը Գյումրու Վարդանանց հրապարակից սաղմոսներ ու շարականներ երգելով շարժվում է դեպի Սուրբ Ամենափրկիչ տաճար։ 36 տարի առաջ խոնարհված Սուրբ Ամենափրկիչում դրմբացեքի և նավակատիքի հանդիսավոր արարողություն է։ Տաճարի փակ դռների առջև հոգևոր հայրերը հայցում են տիրոջ ողորմությունը, ասելով «Բաց մեզ Տեր ողորմության քո դռները», ապա սաղմոսներ երգելով ու աղոթելով առաջնորդում հավատացյալներին նորաշեն տաճարի դռներից ներս։ Առաջնորդ սրբազանը սրբալույս Միրոնով ոծում է տաճարի սեմը, իսկ եպիսկոպոսները սյուներն ու մկրտության ավազան են։ Գյումրի քաղաք, աչքդ լույս, տաճարն այլևս վերականգնված է, վերածնված է, և այն մնում է աղոթող հուշարձան մեր բազմահազար զոհերի համար։ Շիրակի թեմի առաջնորդ Տեր Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը ոգեկոչող այս խոսքերով ողջունում է ամենափրկիչ եկեղեցու նավակատիքի առիթով եկեղեցու կամարների տակ համախմբված հավատացյալներին. 88-ի ավերիչ երկրաշարժի օրը, երբ Էջմիածնից հասնելով Գյումրի, տեսել ու թևաթափ է եղել խոնարհված ամենափրկչի առջև, մտածել է, արդյոք երբևէ կտեսնի տաճարը վերականգնված։ Ընդամենը տարիներ անց Աստված իրեն հնարավորություն է տվել դառնալու առաջնորդը այս եկեղեցու վերակառուցման ընթացքի։ Եվ այժմ եկեղեցի պայծառ, հուսավոր, առավել շքեղ, քան երկրաշարժից առաջ էր, բացում է իր դռները հավատավոր ժողովրդի առջև, իբրև աղոթքի տուն և ոչ թե համերգասրահ։ Սուրբ Ամենափրկիչ տաճարի վերականգնման աշխատանքները մեկնարկել են քաղաքի բնակիչների հանգանակությունների շնորհիվ, ապա շարունակվել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի օրհնությամբ և Վարդան Ղուկասյանի մեկենասությամբ։ Բարերարը նույնպես հուզմունքով է հիշում դեկտեմբերյան այդ դժնդակ օրը։ Ինձ ասեցին, դե ամենափրկիչը փլվեց, մեր տներ էստեղ է։ Ես վազելով եկա, դարձա ու այսպես ոտքերս թուլացավ, ընկա գետին։ Եկա հասա այստեղ ու ասում էի Աստված ջան, 27 տարեկան էի։ Ասեցի, աշեսով պետք է կառուցես եկեղեցին, էլ սա կառուցել չի եղնի, որովհետև մենք երջական հիշատակ ուտանը, որ իմ քավորն էր Սամվել Հովանիսյան, իր հետ վերականգնման աշխատանքներն էինք այն ժամանակ տանում ու պայքարում էինք, որ եկեղեցին այնտեղ սվաղ կար, բան կար, այդպիսի խնդիրներ կար, ու դրանից հետո ամբողջ եկեղեցին քանդված էր, ու պատկերացրեք, ես եկեք կանգնել եմ այդ րոպեին, հենց այդ րոպեին նայում եմ, լաց եմ եղնում, ասում եմ Աստված ջան, աշեսով պետք է վերականգնես եկեղեցին։ Մեկը հետևից ասեց, դու ես վերականգնելու, դառա մարդ չկա, ասի կարող է ցնորվա, խելագարվեցի։ Հետո եկավ 2002-2003 թվականները, որ Աստծո կամոք սկսեցի վերականգնել ամենափրկիչ եկեղեցին, հիշեցի այդ ձայնը, որ ինձ ասես, դու պետք է վերականգնես, այսպես հավատքով, հավատքով։ Եկեղեցին ասում է, եկեք ինձ հետ միասին ոսկե կանգնենք, վերհառնենք ավերակներից և նայենք դեպի լույս, դեպի ապագա, դեպի հույսով լցվենք և նորովի սկսենք մեր կյանքը այս եկեղեցու հետ միասին։ Այս եկեղեցի գմբեթը ամենայն անգերությամբ իմ աչքերիս առաջ խոնարհվավ։ Երևի ամենակալ դերը տարիներ հետո բաներա, որ ես ունեի երջախումբը ղեկավարը կամ Աստծուն տիրոջը պարապանող խմբի մեջ։ Աստված բոլորի կամքը թող կատարանե, վարսկերին կատարեղնի մեր սրբազանին, վեհապարին և անշուշտ բարերարի եկեղեցին։ Գյումրեցիները միշտ հավատացել են, որ մինչև ամենափրկիչը չկառուցվի, քաղաքը չի վերակառուցվի, և անթակույց նախանձախնդրությամբ են հետևել քաղաքի խորհրդանիշը դարձած տաճարի վերակառուցման ընթացքին։ Այսօր ամենքը եկել են փառք տալու Աստծուն, որ տաճարը կանգուն է և տիրոջ ողորմածությամբ այս բարձրադիր կամարների տակ հնչեցրած իրենց աղոթքը մեր երկրին խաղաղություն կբերի։
Այս գեղեցիկ եկեղեցու վերահոսման արդիվ մենք այսօր ուխտավորաբար եկանք այստեղ Սուրբ Հակոբ եկեղեցուց, աղոտկով եկանք եւ երկու օր եկանք հասանք այստեղ, մեզ շատ տպավորեց սրբազանի խոսքը, որ ասեց Փառքը միայն Աստծուն է, միայն ու միայն Աստծուն։ Ու ես մտածում եմ, նայում եմ, ինչ լավ է, որ մենք ունենք հայ-առաքելական Սուրբ եկեղեցին, եւ մեր ազգի միությունը եւ փրկությունը միայն Տեր Հիսուս Քրիստոսով է հայ-առաքելական եկեղեցու մեջ, եւ ես որ տեսնում եմ լույսերը, այս գեղեցկությունը, որտեղ ինքը հրաշալի տաճար է, ովքեր որ չեն եղել, ես կուզենամ անպայման իրենք գան տեսնեն, տեսնեն նկարները եւ Փառք տան Աստծուն, երկրպագեն Աստծուն, եւ հասկանան, թե ինչ նվեր ունենք մենք Աստծո այս երկրի վրա ունենալով հայ-առաքելական Սուրբ եկեղեցին։ Այս տաճարի վերանորոգումով, վերաոցումով այն հույսն է մեր սրտում շողշողում, որ առաստված մեր հավատը մեզ տանելու է դեպի մեր այսօրվա փրկության փարոսը, դեպի մայր եկեղեցին, եւ փրկությունը միայն Աստծով է, եւ այս եկեղեցու վերաուծումով այս տարվա արդեն երկրորդ մեր մեծ հավատի խորանն է ուծվում մայր տաճարից հետո, հույս կա մեր սրտում, որ մեր ժողովուրդը հառնելու է այս ընկած վիճակից եւ իր մեջ կուղղելու է Աստծո զորությամբ եւ օգնությամբ, ճիշտ է փորձությունների միջով, ճիշտ է տառապանքի միջով, որովհետեւ կամավոր այնքան էլ լավ չի ստացվում, բայց Աստված սիրում է մեր ժողովրդին, մեր ազգին, եւ այս հնարավորությունները տրվում են մեզ դարձի ապաշխարության համար։ Լիաննա Չիչակյան, Վրամխան Միրյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական Կյանք։